Ֆրանսիայի հրապարակում հայկական երագույնի 3 գույներով կարմիր, կապույտ ու ծիրանագույն մոտ 2 տասնյակ վրաններ են դրվել։ Դիմադրության շարժման հանրահավաքը, որ ըստ կազմակերպիչների դիմության ամենամեծ հավաքն էր վերջին տարիների ընթացքում, վերաճել է մասշտաբային անհնազանդության գործողությունների, դասադուլի և գործադուլի փողոցներ փակելու կոչ են արել մարդկանց։ Ֆրանսիայի հրապարակում պատրաստվում են գիշերակացի և մի քոնի օրվա ընթացքում իրենց խոսքով կապիտուլանտին կապիտուլացիայի ենթարկելու։ Տեղում աշխատում է իմ գործընկեր Աննա Հովանիսյանը, միանանք նրան։ Աննա, բարի երեկո։ Բարի երեկո, Լարա, դու նշեցիր վրանների 2 տասնյակ թիվը, բայց ավելացնեմ, որ այստեղ Իշխան Սահաթելյանը հայտարարեց, որ առավոտյան դրանց թիվը կավելանա։ Այս պահին ասեմ, որ ընդհանուր առմամբ երթևեկությունը կենտրոնում կացվածահար է, փակ է։ Ֆրանսիայի հրապարակի հատվածից թե Բաղրամյան պողոտան մտնողը, թե Մաշտոցի պողոտան և թե Սարատնովա փողոցում երթևեկություն չկա, քաղաքացիները որպես բարիկադներ են օգտագործում, թե ամբողջները, թե նստարանները, նրանք պատրաստվում են այստեղ գիշերել, և քիչ առաջ այստեղ տեղադրված, այսպես ասած, ՊՄ-ից Իշխան Սահաթելյանը հայտարարեց, որ խորհրդարանական ցուցակցությունների պատգամավորները ամբողջ գիշեր մնալու են այստեղ, հերթապահելու են, հետևելու են գործողությունների ընթացքին։ Նաև Իշխան Սահաթելյանը նշեց, որ այս պահին նա, կարծում եմ, արդեն քաղաքացիների հետ զրուցում է, քննարկում են վաղը իրենց անելիքները, ընդհանուր առմամբ ճանապարհային քարտեզը, բայց երբ հետաքրքրվեցի այս պահին կոնկրետ գործողությունների պլան ունեն, թե վաղը ինչ անհնազանդության ակցիաներ են կազմակերպելու, նա նշեց, որ ցանկացած քաղաքացի կարող է իր անհատական քաղաքացիական անհնազանդությունը կազմակերպել և օրինակ որևէ փողոց փակել։ Առաջարկում եմ այս պահին լսել Իշխան Սահաթելյանի կոչի այդ հատվածը։ Վաղը առավոտյան 8:15 այս հրապարակից տարբեր խմբեր, ովքեր կգիշերեն այստեղ, կշարժվեն տարբեր փողոցներ և շենքեր շրջափակելու։ Դրան բացի մեր բոլոր այն քաղաքացիները արդեն պայմանավորվել են, ինձ ես ընթացքում կրկին մոտենում են, ինչ անենք, ինչպես անենք, ամեն մեկը յուրովի ձևակերպեք ձեր բողոքի ձայնը, փակեք ձեր բակի փողոցը, փակեք ցանկացած ճանապարհ ձեր մեքենայով, պետքա ցույց տան, այս սրիկան այլևս իշխանություն չունի։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, մեր օրը շարունակվում է, մենք մնում ենք հրապարակում, ովքեր որ գիշերելու են իրենց տանը, հիշեմ, որ առավոտվանից միանում են մեր քայլերին և գործողություններին։ Ուրեմն, ստեղենք միասին մինչև վերջ, առանց Նիկոլ Հայաստան, ռուսները բարձր, առանց Նիկոլ Հայաստան։ Ավելի վաղ Իշխան Սահաթելյանը այն քաղաքացիներին, ովքեր ցանկություն կհայտնեն այսօր այստեղ գիշերել, նշել էր, որ նրանք կարող են այսօր գնալ տուն, վերցնել իրենց համար անհրաժեշտ իրերը գիշերելու համար, և ընդհանուր առմամբ վաղը միանալ պայքարին, արդեն որը իրենց պայքարը կլինի անդադար, այսպես ասած։ Լարա, ասեմ, որ ընդհանուր առմամբ այստեղ եկած մարդիկ թե մարզերից են, հետաքրքիր է, որ նաև Սփյուռքից շատ կան, ես քիչ առաջ 2 կնոջ հետ էի զրուցում, նրանցից մեկը Միացյալ Նահանգներից, մեկը Բելգիայից էր եկել, և հենց այս շաբաթ նշում էին, որ այստեղ են եկել պայքարին միանալու համար, ավելացնում էին, որ նաև այնտեղ Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցներից շատերը Հայաստան են վերադարձել պատերազմից հետո, իրենց խոսքով իրավիճակը կայունացնելու համար։ Առաջարկում լսել նաև քաղաքացիներին։ Չեն գնում, մենք կայնում ենք ու ուզում ենք պայքարենք։ Դիմությունն առաջարկում է այստեղ վրաններ կան, գիշերել այստեղ մնալ մինչև իշխանապետություն, դուք ինչ եք մտածում։ Շատ լավ անում, շատ լավ անում ու ճիշտ անում, իր խոսքի տերն է։ Պահին էս հրապարակն է։ Ինչ ներողություն, մեր տուն այս պահին էս հրապարակն է։ Ես կոչ եմ անում բոլոր հայերին, գան հրապարակ, եթե ուզում են հայրենիք ունենան, եթե ուզում են ապրեն իրենց հայրենիքում, գան հրապարակ, մեր տեղ այստեղ, ոչ ուրիշ տեղ։ Մենք այժմ տուն չունենք ոչ մի տեղ, եթե հայրենիք չունենանք, եթե Արցախ չունենանք, ի՞նչ տուն, որտեղ ենք ապրում, ուրեմն հրապարակը մեր տեղն է, մեր տունը։
ընդունելով այս իշխանությանը ուրանում ենք մեր մասունքները, մեր հայրենիքը, որը չի կարելի։ Դուք էստեղ եք հիմա մնալու շունիքից եք։ Միանշանակ։ Միանշանակ ես գնալու եմ, ես աշխատանքի եմ, ես գնալու եմ աշխատանքի, եթե ինձ իհարկե չհեռացրան, գնալու եմ աշխատանքի Նիկոլին հեռացնելուց հետո։ Բայց մինչև չհեռացնեք գործի չեք։ Մինչև չհեռացնեմ չեմ գնալու։ Հիշերում ենք այստեղ, միշտ ենք իշխանապահություն չէ, այստեղ են չեք չարգում։ Երբոր մեր երկիրը, մեր երկիրը, մեր երկիրը, մեր երկիրը, շատ մարդիկ կլինեն, որ այստեղ կմնան։ Համ որ հայ է և ասկասերը պետք է շատ լինես, այո։ Եթե հետ կմնանք, ես տրամադրված եմ, որ մեր նպատակը, մեկ-մեկ մեր նպատակին պետք ասնենք, որովհետև այն արդարացի է, այն մարդկային է, ու միակ ճանապարհն է, որ Հայաստանը կարող է ունենալ իրական ապագա։ Դարձում ուստ եմ ճիշտ եմ։ Ինչու, ինչի համար։ Նորսը գիտենք ինչ եք հավաք Նիկոլին հեռացնելու համար։ Այսին դուք Նիկոլին հեռացնելու համար ինչքան եք պատրաստ ենք մնալ, ինչ եք պատրաստ։ Մինչև պատերազմը այդ մարդուն հարգում ենք, բայց հիմա չէ։ Զոհերի վերաբերյալ ուրիշ բաներ խոսալու համար։ Ցանկացած պայքարի միջոց ընդունելի է, ցանկացած թեկուզ մնալով, թեկուզ ճանապարհ փակելով, ամեն ինչ, որտեղ մենք հայրենիք ենք ես կորցնում։ Ես այսօր չէ պատրաստված չեմ, բայց հետագայում այո, վաղը մյուս օրը արդեն կմիանամ։ Մի փոքր հագուստով ամեն ինչով պատրաստված, իհարկե, անպայման։ Ավելի վաղ եւս մեկ կոչ առաջարկ այս բեմահարթակից ուղղվել էր նաեւ խորհրդարանի իշխող մեծամասնությանը։ Իշխան Սաղաթելյանը քպական իր գործընկերներին առաջարկել էր իր խոսքով օգտագործել վերջին հնարավորությունը, վերջին շանսը եւ միանալ ժողովրդին, եւ այդ առաջարկից հետո կարճ ժամանակած քպական պատգամավորներ իրենց Facebook-յան էջերում կամ տարբեր այլ ֆորմատներով արձագանքել էին այս առաջարկը Չարկին, եթե կարողանամ այսպես մեկնաբանել կիսահեգնական տոնով, նրանք անգամ լուսանկարներ էին հրապարակել 4 տարի առաջ իրենց կազմակերպած հանրահավաքներից, եւ այսպես ասած ընդդիմությանը ընդդիմադիր պատգամավորներին ակնարկել էին, հիշեցրել էին, թե դուք մի օր վերադառնալու եք խորհրդարան, բայց երևի թե այս հայտարարությունները տեսնելով կամ կարդալով էր Իշխան Սաղաթելյանը ավելի ուշ բարձրացել նորից այս բեմահարթակի վրա եւ կրկին կրկնել իր ավելի վախն չհետրած կոչը։ Լսենք նաև Իշխան Սաղաթելյանի խոսքը այդ հատվածը։ Դիմել էի քաղաքացիական պայմանագիր կուսակցանը, ասելով, որ դեռ շանս ունեք, խելքի եկեք, պատասխանատվության տակ մի մտեք, միացեք ժողովրդին։ Մի քանի ոչնչություններ արձագանքել են, հավանաբար Նիկոլնա տեքստերը գրել տվը, դե դրանք կոնչնի մարդիկ են, այսինքն հասկանում են իրանց վերջը ուրալնելու, դրանց չեմ արձագանքելու, դրանք մեր համար ոչ մի բան են։ Ես շարունակում եմ դիմել այդ ֆրակցիայի մարդկանց, ովքեր արյունոտված չեն, դավաճանության մեջ չեն, եւ եթե չեն ուզում լինել, պետք է միանան ժողովրդին։ Իսկ դրանք, ովքեր արձագանքում են, ստեղից ասում եմ, տղեր, Նիկոլը փախնելու է, կամ եթե ձեզ խոսքը տվե, որ ձեզի փրկելու է, այդ իրա նավի մեջ այդքան անասուն չի տեղավորվի, որ հետը տանի։ Հետևաբար զգուշացնում եմ, ես շատ նորմալ, հստակ, ընդամենը կոչ եմ արել, ձեր ամեն ասացի համար պատասխան եք տալու։ Նորից եմ ասում, Նիկոլը թռնելու է, դուք չհասցնեք, բայց Նիկոլն էլ չի հասցնելու։ Ասեմ, որ բուն հանրահավաքից հետո այս ամբյոնից հնչող ելույթները չեն դադարել, պարբերաբար ընդդիմադիր պատգամավորները եկել են եւ քաղաքացիների հետ զրուցել։ Հայաստան խմբակցությունից Սերյան Օհանյանն էր եկել, նաեւ ելույթ ունեցավ, նա նրա խոսքերից մեջ բերեմ, ասաց, որ այսօրվա իշխանությունները մարդկանց փորձում են ներշնչել, համոզել, թե Թուրքիան ու Ադրբեջանը այսօր հզոր պետություններ են եւ մենք պետք է նրանց ենթարկվենք, սակայն այս մտքին առաջարկին Սերյան Օհանյանը իր հակադարձություններ ուներ,
ասաց, որ անգամ պատերազմի ժամանակ մենք կարող ենք իրավիճակ փոխել, նշում էր, թե այս գործելաոճը, այս մարտավարությունը իշխանությունները բանեցրել են նաև պատերազմից առաջ։ Ընդհանուր առմամբ Սերյան Օհանյանը վստահություն ուներ, թե պատերազմի ժամանակ ճիշտ մարտավարության դեպքում կարող ենք հայկական պահել Շուշին ու Հադրութը։ Նա այստեղ հնչեցրեց Նժդեհի խոսքերը, բայց առաջարկում եմ լսել հենց Սերյան Օհանյանի խոսքի այդ հատվածը։ Գարեկին Նժդեհը այդպիսի մի արտահայտություն է արել. Հայրենիքս ես եմ, ընտանիքս, ազգս եւ մայրենիս եւ այն տարածքները, ուր կհասցնեմ իմ զենքի փառքը։ Ուզում եմ ձեզ ասել հետեւյալը, սիրելի հայրենակիցներ, մենք խոնարհվելով մեր բոլոր արյուն թափած, զոհված ազատամարտիկների, զինվորականների, սպաների, որդիների, նրանց հիշատակի, նրանց շիրիմների առջև, բայց այնուամենայնիվ մենք պետք է հասկանանք, որ պայքարն է փրկությունը։ Այսօրվա իշխանությունները կուրորեն մեզ տանում են դեպի նա, ասելով, որ մեր հարևանները ուժեղ են, եւ այդ ուժին դիմակայելու համար մենք պետք է գնանք ենթարկվենք դրան։ Այդպես չէ, թուրքը չի կարող մեզ ծնկի իջեցնել։ Բաքսյան պատգամավոր զոհված ինձարայողի հայր Գեղամ Նազարյանի կոչ ավելի շատ ուղված էր երիտասարդությանը։ Նա նշում էր, որ պայքարի հաջողության գրաֆական հենց նաև երիտասարդների միանալու մեջ է, երիտասարդները կարող են լինել այս շարժման ընդհանուր առմամբ շարժիչ ուժը, եւ Գեղամ Նազարյանը նաև կոչ արեց իրավապահ համակարգին, ոստիկաններին, ԱԱՑ աշխատակիցներին, ասաց, որ սպայի պատիվը պետք է ամեն դեպքում վերպահել եւ չկատարել առհասարակ գործադիր իշխանության կամ հենց իրավապահ համակարգի հետ չկապված որևէ այլ մարմնի որոշումներն ու հրամանները։ Այս պահին լսենք նաև Գեղամ Նազարյանին։ Ես ուզում եմ միայն դիմել ոստիկաններին, անկախ նրանից գլխարկները կապույտ են, կարմիր են, սև են, տղերք, ես գիտեմ, որ դուք ծառայում եք, ես գիտեմ, որ դուք հոգով, սրտով մեր հետ եք, ես ձեզ խնդրում եմ, մեր տղերքը երկնքից խնդրում են, հանկարծ որևէ դեպքում այդ չարագործի, չարքի, վախից դրդված հրամանը չկատարեք, ուժ չկիրառեք, չփորձեք կիրառեք, խնդրում եմ ձեզ, ձեզ խնդրում եմ, որովհետև դուք ուսադիր ունեք եւ պարտավոր եք հրամանը կատարել, բայց դուք առաջինը պետք է կատարեք երկնքից մեր հերոս տղերքի հրամանը։ Ուրեմն ժողովուրդ, շատ եք հարցնում, մի բան կլինի, թե չի լինի։ Ժողովուրդ, եթե եկել ենք, ստեղ կանգնել ենք, ուրեմն իմացեք, որ արդեն եղել է, ուղղակի մնում է մի քիչ չնննվալ, մի քիչ չհոգնել, մի քիչ պայքարել, ու միշտ հիշեք, երբ որ կհոգնեք, կփորձեք գնալ կամ հանձնվել, հիշեք, որ մեր տղերքը կանգնեցին միջև վերջ, որ այսօր մենք կարողանանք մեր ողնաշարը ուղղենք։ Եվ վերջում կրկին հիշեցնեմ, որ այս պահին Ֆրանսիայի հրապարակում 20-ից ավելի վրան կատեղադրված, որոնք ժամերի ընթացքում են այստեղ տեղադրվել, բարիկադներ կան թե աղբամանների, թե նստարանների տեսքով։ Երթևեկությունը Ֆրանսիայի հրապարակի հատվածից դեպի Բաղրամյան պողոտա, Մաշտոցի պողոտա եւ Սայաթնովա փակ է, վաղը Երևանի մի շարք այլ փողոցներ փակ կլինեն ըստ ընդդիմության ասացի, եւ նրանք նաեւ նշում էին, որ թե վաղը, թե հետագայում օգտագործելու են քաղաքացիական աննազանդության իրենց ողջ գործիքակազմը, որը միաժամանակ կլինի նաև օրինական։